Պարոն Փաշինյան, դուք տեղյակ եք, որ ադրբեջանցիները ներխուժելով Շիկահողի պետական արգելոց հատում են Հայաստանի Հանրապետության անտառները։ Մենք մի քանի անգամ ահազանգ ենք ստացել այդ մասին եւ Կապան համայնքի համայնքապետները մեզ ասել եւ գյուղացիներից նաեւ վերջերս կային ահազանգեր մարդիկ ասում են ամենօրյա ռեժիմով այնտեղ դրուժբայի ձայներ են լսում։ Հիմա դուք եւ ձեր թիմակիցները վերջին շրջանում այսպես սկսում եք անել հայտարարություններ, որոնք ադրբեջանցիներին ձեռնտու են, օրինակ ասում եք Հայաստանի Հանրապետության ենթակայության ներքո կան տարածքներ, որոնք պատկանում են Ադրբեջանին, ինչ որ ենթադրյալ տարածքներ չգիտեմ, բայց չեք խոսում այն մասին, ոչ մի բառ, անգամ մեր շրջակա միջավայրի նախարարությունը հրապարակային չեք ասել, որ բնապահպանական աղետ կարող է առաջանալ, հատում են պետական արգելոցի ծառերը եւ չեք խոսում։ Ինչու է այդպես, որ օրինակ խոսում եք այն մասին, որ մենք իրենք ունենք տարածքներ մեր ենթակայության տակ, բայց դուք չեք խոսում այն մասին, որ ներխուժելով մեր տարածքներ մեծ վնաս են հասցնում մեր էկոհամակարգին եւ ինչու հիմա չեք բարձրաձայնում այս խաղաղության թրիփի, չգիտեմ, շրջանակներում զորքերի հետ քաշման հարցը, ինչու եք անդադ ասում կմնա սահմանազատման, չգիտեմ, շրջանակներում, ինչու օրինակ հարցադրումներ կան, թե ինչու օրինակ չեք ամերիկյան միջնորդությունն օգտագործում նաև այս ուղղությամբ, ինչու եք հետաձգում դա, որովհետև դա կարևոր հարց է։ Նախ պետք է զորքերը գնան իրենց դիրքերին, հետո նոր ասենք լինի խաղաղության այդ գործընթացը, որի մասին դուք խոսում եք, շնորհակալություն։ Նախ առաջ այն տեղեկությունը ծառերի հատման մասին ես երբեք նման տեղեկատվություն չեմ ստացել, եւ եթե նման տեղեկատվություն լինի, որ Հայաստանի ինքնիշխան տարածքում ծառեր են հատվում կամ էկոլոգիական աղետ է տեղի ունենում, բնականաբար մենք դրան չենք կարող որևէ ձևով չարձագանքել։ Գիտեք, ներողություն եմ խնդրում, բայց ես մամուլի ոչ բոլոր հրապարակումներն եմ կարդում եւ ես համոզված եմ, որ եթե լիներ, որովհետեւ մամուլի հրապարակումներին որ հետևենք, մենք այսօր հիմա այստեղ չենք, այլ բոլորովին ուրիշ տեղերում։ Եթե լինեն մամուլի հրապարակումներ կամ տեղեկություններ, որոնք պատշաճ կլինի, որ վարչապետին զեկուցվի, այդ մասին կզեկուցվի։ Ինչ վերաբերվում է սահմանների հարցին, ելի ուզում եմ ընդգծել, որ Հայաստանը եւ Ադրբեջանը հասել են խաղաղության Ալմատի հռչակագրի հիման վրա։ Այդտեղ չկա մոտեցում խոսել, տեսեք, ասում եք բաներ, որ ձեռնտու է Ադրբեջանին, ոչ ես ասում եմ բաներ, որ ձեռնտու է Հայաստանի Հանրապետությանը եւ բխում է ճշմարտությունից։ Եվ Ալմատի հռչակագիր կա, որ նշանակում է, որ Հայաստանի ինքնիշխան տարածքը նույնական է հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետության տարածքի հետ եւ Ադրբեջանի տարածքը նույնական է ադրբեջանական խորհրդային սոցիալիստական հանրապետության տարածքի հետ։ Այդ տարածքները հայտնի են եւ երբ որ ասում եք դուք չգիտեք ինչ տարածքների մասին է, որ այս տրամաբանությամբ մեջ է գտնվում, դա բոլորին հայտնի է եւ այդ խնդրի լուծման ճանապարհը սահմանազատումն է, որովհետև սահմանազատման հետ կապված մենք ունենք նաև ինստիտուցիոնալ եւ Հայաստանում եւ Ադրբեջանում բարձրագույն իրավական ուժ ունեցող փաստաթուղթ։ Խոսքը Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանազատման հանձնաժողովների իրենց համապատասխան անուններով, ես հիմա պաշտոնական ճշգրիտ անունները չեմ ասում, համատեղ գործունեության կանոնակարգ եւ այդ գործընթացում բոլոր խնդիրները կլուծվեն։ Ձեր հարցին պատասխանեմ։ Դուք չեք խոսում, ես ձեր հարցին պատասխանեցի։